Çok barta karşısında, bayt mi hoşkov kasem var. İrakan kianki masin. Savuk sırtı, Hayastani ankahutsan, ambosh patmutsan, İrakan patkere, ayn patkerne vora ays filmi meçe. Yerku մեծ արագություններ առաջին ցարեգությունը աղքատ հերոսական ժողովուրդն է երկրորդ ցարեգությունը իդեալական բնությունը որը կարծես թե սիմվոլն է իրական ապագայի որը դեռևս որի թելը չենք տեսնում առավելևս 20 թվականից հետո կա եւ մեղքի զգացում որ այսօր մենք Արցախում չենք եւ ինչ որտեղ նաև լրացիչ հավատ եւ տոկունություն է տալիս այն որ ավելի ամուր լինենք մեր ոգքերի վրա կանգնած եւ ավելի հաստատակամ մեր իղձեր իրականություն դարձնել